Բարի երեկո, իմ շատ սիրելի հեռուստատեսի ես Գահանե Ավետիսյանն եմ, Հորիզոնի եթերում տեսակետն է եւ այսօր ունեմ շատ հետաքրքիր եւ շատ տաղանդավոր հյուր՝ Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ, մաեստրո, շատ տաղանդավոր եւ իմ շատ սիրելի Արմեն Մարտիրոսյան, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչպես եք, շատ ուրախ եմ, որ տեսակետի տաղավարում եք, հատկապես որ լավ նորություններով եք այստեղ։ Շնորհակալություն, շատ լավ եմ, որքանով այսօր հայ երաժիշտը կարող է իրան լավ զգալ եւ իմ նոր լուրն էլ այն է, որ պատրաստվում եմ մի աննախադեպ համերգ Լոս Անջելեսի համար, մեծ համերգ, որը հետևանք էր իմ եւ Սամվել Երևանյանի աշխարհահռչակ ջութակահար Այո, աշխարհահռչակ Յանի նվագախմբի լեգենդար Սամվել Երևանյանը 50 տարի ջութակի հետ խորագրով նոյեմբերի 3-ին մեր համագործության հետ համագործակցության առաջին մեծ, այսպես ասած, արդյունքն է, որ կկայանա նոյեմբերի 3-ին Պասադենայում ամբասադոր օդիտորիում սրահում։ Ժամը 7:30, 7:30 Պասադենայի ամբասադոր շքեղ դահլիճում տեղի կունենա Սամվել Երևանյանի աննախադեպ համերգը, աննախադեպ երաժշտական երեկո հրաշալի անակնկալներով, արդեն կխոսենք քիչ անակնկալներից եւ իհարկե անմիջական մասնակցության երաժշտական ղեկավար մաեստրո Արմեն Մարտիրոսյանի հետաքրքիր գաղափարներով։ Ինչ ծրագրի մասին է խոսքը եւ արդյոք լինելու է նաեւ հայկական գործեր ծրագրում, մի քիչ ավելի մանրամասնենք։ Իհարկե, բանն այն է, որ ես ավելին ճանաչում եի մի ամբողջ, կարող եմ ասել, երևի մի 40 տարի, այսպես դեռ իր երիտասարդն, ավելի երիտասարդ է ինձանից, բայց հենց կանգնած եմ իր այդ ստեղծագործական թռիչքի վերելքի հենց ակունքներում, միշտ մեր ճանապարհները խաչվել են, բայց երբեք չեն հասել այն նման համագործակցության, չգիտեմ ինչ պատճառներով, պարզապես այդպես է ստացվել եւ ես միշտ իմ մեջ փայփայել եմ այդ երազանքս, որովհետեւ իհարկե նվագել ենք միասին, բայց ավելի փոքր առիթներով, այսպես տան պայմաններով, դաշնամուրով, ջութակով, 2-3 անգամ, երբ որ ես Կանադայում էի ապրում, եկավ Կանադա, այնտեղ ուրեմն փոքրիկ, այսպես ինչ-որ բարեգործական միջոցառումներում եւ այո, բայց նմանատիպ մեծ համերգ, մեծ համերգ երբեք չի եղել, չի եղել եւ միշտ խոսել ենք, բայց ինչ-ինչ պատճառներով, միշտ ինչ-որ դե Սամվելը այնպիսիներ, որ ձերքից ձերք էին տանում, դե Յանի Հովանու ներքո էր, այսինքն, որը շատ լավ է մեզ համար, նա շատ բարձր պահեց մեր հայ, ուրեմն արվեստի, հայկական արվեստի պատիվը ամբողջ աշխարհում, 52, եթե չեմ սխալվում, երկրներում համերգներ է տվել, շատ մեծ սրահներում, ընդհանուր միջև մարզադաշտերում եւ այլն։ Գիտենք, մենք բոլորս դեռ Հայաստանում ուրախանում ենք, նայում ենք, ես հիշում եմ սրճարաններում մեծ էկրանների վրա, որ ցուցադրվում էին իր այդ փարահեղ ելույթները, եւ ինքը ոչ միայն Յանի խմբի անդամ էր, այլ մեխն էր այդ օրկեստրի ամփոխարինելի սյունն էր, սյուներից մեկն էր, որը ինքը Յանին միշտ ընդգծել է, այսինքն յուրահատուկ վերաբերմունք էր Սամվել Երևանյանի։ Այո, կարծում եմ համերգներից բոլորը կհիշեն, որ առանձնահատուկ վերաբերմունք ուներ Սամվելի։ Սամվելի։ Բնականաբար, որովհետև գիտեք ինչ, տաղանդը այնպիսի բան է, որ տաղանդը սահմաններ չի ճանաչում, պետություններ չի ճանաչում, ժողովրդների, այսինքն չի նայում, չի զանազանում եւ տաղանդները ծնվում են ամենուրեք։ Ես միշտ ասել եմ, մեր այդ սակավաթիվ ժողովուրդը բազում տաղանդներ է տալիս, դա ամեն օր մենք զգում ենք, բայց թե իրենց հետագա ճակատագիրը, դա արդեն իհարկե պետության ուսերի վրա է, իհարկե հասարակարգի եւ այն եւ այլն, եւ ամեն անգամ, եւ մի հայ, դե մենք մի ամբողջ, այսպես, շղթա ունենք նման Շարլ Ազնավուր եւ այլն, գիտենք, կրկնում ենք ժամանակ առ ժամանակ, բայց այդ տաղանդներից ես Սամվելը նրանցից մեկն է։
Սամվել նրանցից մեկն է, բայց միևնույն ժամանակ Սամվել այն տղան է, որ մեր Երևանում, այսինքն մեր Բակերում կարող ես հանդիպել, ինչ որ փողոցում կարող ես հանդիպել, զրուցել, բայց ես համարում եմ, որ ժամանակն է, որ մեր Լոս Անջելոսի հանդիսատեսը տեսնի իրեն Վայելբեմից իրոք աշխարհահռչակ երաժշտի, ես բացարձակ չեմ չափազանցնում։ Այսպես աննախադեպ երաժշտական, այսպես հրավառություն է տեղի ունենալու, կարծում եմ նոյեմբերի 3-ին, հատուկ հյուրերով։ Այո, ինչ վերաբերում է ծրագրին, իհարկե լինելու են հայկական, միանշանակ, իհարկե ինչ որ դասական ստեղծագործություններ, իհարկե կլինեն նաև իր այդ վիրտուոզ վարպետությունը ցուցադրող ամենաշատ սիրված նմուշները, հայտնի ստեղծագործությունները, և կան հատուկ հյուրեր, որոնցից երևի բոլորը, իհարկե, այսինքն գաղտնիք չկա, շատ-շատ է ցանկացան ելույթ ունենալ, դե մենք բնականաբար մեր ընտրությունը ուրեմն եղավ Պեդրոն, Պեդրո Ստաչի, գիտեք այդ լատինոամերիկյան երաժիշտը, յանի, հայերը գիտեմ որպես Պեդրո, մեր Պեդրոն, Հայաստանում եղել է, ինչու է նա հայտնի մեր շրջանակներում, որովհետև լինելով լատինոամերիկյան երաժիշտ, փայլուն տիրապետում է մեր դուդուկին։ Այսինքն դա արդեն մեզ համար շատ… Այո, բոլորը կհիշեն յանի համերգների դուդուկը հարին։ Հայկական դուդուկին և լավ է տիրապետ, ոչ թե հենց այնպես, շատ մարդիկ են նվագում։ Բավականին զգացմունքային են նվագում։ Զգացմունքային են, մեծ երաժիշտ է, շատ այլ գործիքն է, մուլտի ինստրումենտալիստ է, այսինքն բազում գործիքներ են նվագում, ինքը և ստեղծագործում է և այլ, և սիրով համաձայնվեց այս… Իդեպ առիթը հենց… Ինչպես եղավ, ամիսները առաջ Սամվելին զանգահարեց, ասես դու գիտես, որ ես հենց նոր հայտնաբերեցի, որ այս տարի լրանում է 50 տարի, որ ես առաջին անգամ ջութակը վերցրեցի ձեռքս։ Եվ սա իհարկե… Խորագիր է, 50 տարի ջութակի հետ, այո։ Վերցրեց ձեռքը, և ես գիտեմ, իբրև Սամվելի շատ մտերիմ և համագործակցող երաժիշտ և ընկեր, ես շատ լավ գիտեմ այդ ձեռքը բռնելը ինչ է նշանակում, ամեն օր տաժանակիր աշխատանք, ժամեր, դա երաժիշտի կյանք է, և նա ապրում է դրանով, և այդ 50 տարին պետք է նշել, իհարկե, և այսպես նշեցինք, Պեդրոն Սիրուն համաձայնվեց սիրով, որպես շնորհավորան կմասնակցի, մյուս մասնակիցը նույնպես շատ խորհրդանշական է, ես տարիների առաջ հիշում եմ Հայաստանում և դիտում էի յանի ելույթներից մեկը, ուշադրություն դարձրեցի այդ տավիղահար տղային, այսպես երկար մազերով, ընդհանրապես տավիղը, գիտենք, դա սական գործիք է, դա սա մի քիչ ուրիշ տավիղ էր, ավելի պարագվայական այսպես տարատեսակ էր, բայց միևնույն է, տավիղը շատ սահմանափակ գործիք է, դա բոլոր երաժիշտները գիտեն, այսպես ալիքներ է տալիս, գիտեք, գլիսանդոներ, տավիղն է, հանգիստ երաժշտություն, այս տղան խելագար էր ուղակի, ինչպես էր նվագում, ես այսպես կպել էի էկրանին, ասմի էի, սա ով է այս մարդը, այս որ տեղա ապրում, այսպեսի բան։ Եվ անցան տարիներ, ես ոչ միայն ծանոթացա իր հետ, նաև հրավիրեցի, այստեղ մենք միասին նույնիսկ ելույթ ունեցանք, պարզվեց, որ շատ տաղանդավոր երաժիշտ է, Վիկտոր Էսպինոլա իր անունը, նույնպես հայ հանդիսատեսը պետք է իրեն իմանա, նա այցելել է ոչ միայն Երևան մի քանի անգամ, այլև Ղարաբաղում է համերգ ունեցել, ամեն ինչ գիտի շատ մեծ, այո, մեծ բարեկամ է մեր ժողովրդի, ինքը կիսով կարելի ասել հայ է, չնայած մաքուր, ուրեմն պարագվայացի է զգությամբ, և շատ անկեղծ, բարի տղա է, շատ տաղանդավոր, ընդհանրապես տաղանդավոր մարդիկ, լավն են, ես երաժիշտները։ Եվ նաև գիտեմ, որ շատ սիրում է հայկական երաժշտությունը։ Միանշանը, այո, և Սամվելի մեծ երկրպագուն է, նա էլ հանդես կգա մեզ հետ, հանդես կգա նաև Վիկտոր Էսպինոլայի թեթև ձեռքով, ինքը հրավիրեց մի պարագվայացի երգչուհու, որին առաջի անգամ կտեսնենք
Anuna Anna Maria, Anna Maria. Anna Maria. Այո, արդեն նոտաները ուարկել է, ես մշակել եմ, այսպես համբագրել եմ ուարկել եմ ուրիշներին, այո, և մեր տեղացիներից իմ վերջին շրջանի գործ ընկեր և ընկեր Արտուր Հակոբյան, Mr. X-ը, որին մեր հանդիսատեսը շատ է սիրում և հավանում, այո, հրաշալի ձայն ունի Արտուրը, մենք միասին արդեն գրեթե 1 տարի է համագործակցում ենք, ամեն շաբաթ դա գիտեն։ Այո, խոսենք դրանից, ձեզ կարոտում են բոլորը, վստահ եմ, ես ինքս շատ մեծ ցանկություն ունեմ գալ համերգին և ձեր ստեղծագործությունները վայելելու, շատ վաղուց, կարծում եմ շատ վաղուց չի եղել համերգ։ Վերջինի մեծ համերգը եղել է 19 թվականին, որից հետո կովիդով, ուրեմն այսպես 2 տարի ամեն ինչ փակվեց, հետո գիտենք ոչ միայն կովիդ ունեցանք պատերազմ և այլն, շատ բաներ էր նախատեսված, ծրագրավորված, սիրտ էլ չկար ինչ-որ բաներ անել, դա միայն ես չեմ, ամբողջ մեր մշակույթը այդ վիճակում էր, հիմա ինչ-որ ձևով վերականգնվում ենք և դա էր պատճառը, որ այսպեսի պատուհան եղավ իմ հիաշտական կարիերայում, բայց ես դրա լուծումը կտա, անցյալ տարի ինձ ընկերներից մեկը առաջարկեց ամեն երեկո ելույթ ունենալ, ես չէի պատկերացնում, ես կարողա ինչ-որ տեղ ամեն երեկո միայնակ նվագեմ, բայց հետո հասկացա, որ երևի դա ամենա երանելի վիճակն է ցանկացած երաժիշտի համար, որովհետև իպրև կոմպոզիտոր, դե լինելով և կոմպոզիտոր և դաշնակահար, դու միշտ պահանջ ես, զգում շպման, դու հանդիսատես ես ուզում, դու սնվում ես հանդիսատես, բացարձակ նշանակություն չունի բազմահազար լսարան է, թե մի քանի տասնյակ, բացարձակ նշանակություն չունի, այդ փոխադարձ կապն է, որ սնում եք ես, էներգիայի փոխանակումը, այո, իբրև կոմպոզիտոր, ստեղծագործում ես, գնում է երաժշտություն, կինոյում, թատրոնում, հնչում է, այո, դա մի քիչ երկարջա, իհարկե բավարարվում ես եւ այլն եւ այլն, բայց իբրև կատարող երաժիշտ, դու միշտ քրոնիկ մնում ես անբավարար, եւ դրա լուծումը այնքան պարզ է, ես բացարձակ բարդույթներ չունեմ, կարող եմ ցանկացած առիթով նվագել, եթե կա այն հանդիսատեսը, որը դա ուզում։ Որտեղ կարող ենք ձեզ վայելել։ Ռեստորանը, որը որ բացվեց իմ նաև այսպես մասնակցությամբ, զուտ իմ համաձայնությամբ, որ իմ անվան շուրջ այդպես ինչ-որ բաներ ստեղծվի, բացվեց Գլենդեյլում իմ գործարար ընկերների կողմից, իմ պայմաններ, որ անպայման գնվի դաշնամուր, ռոյալ, մեծ դաշնամուր, ինքս գնացինք միասին ուրեմն Վահանի հետ, այդ գործարարներից մեկի հետ, գնացինք, ընտրեցինք անցյալ տարի, շատ լավ գործիք, և ասեցի, ուրիշ ոչինչ պետք չի, այսինքն ես նման ֆորմատ շատ քիչ կա այս մեր մոտակայքում, և դրեցինք, և պարզվեց, որ այո, կան մարդիկ, որ իրոք ուզում են գան լսեն, ինչպես ասում են, մեր դերասանը մեր բեմի վրա, այդպես ասացված կա, նվագում եմ իմ ստեղծագործությունները, նվագում եմ մեր հայ ռեստորանը, Էպիկ, ռեստորանը կոչվում է Էպիկ, գտնվում է Բրանդ փողոցի վրա, Ալեքս Թատրոնի հարևանությամբ, արդեն շատերը գիտեն, շատ կիրթ տեղ է, այն իմաստով, որ ինչպես որ կարող եք վայելել ընտեղ Արմեն Մարտիրոսյանի հրաշալի, և ընտեղ էլ բերում եմ մեր հյուրերին, այսինքն նույնիսկ ընտեղ 2 անգամ հանդես եկա Սամվելի հետ Երևանյան, մենք այդ ֆորմատը unplugged կոչվում է, այսինքն ես սիրում եմ, որ իրական է, այսինքն դու նայում ես բեմից և վայելում ես երաժիշտի տաղանդը, այլ ոչ թե ինչ-որ սարքավորումների, ինչ-որ կոմպյուտերների, դու գիտեք, ամեն ինչ բնական և ամեն մի հարթուկ այսօր ձայներ է հանում, հասկանում եք, բայց այստեղ
tu ce ești ca hapel voșmechin? E naiv, ինձ միշտ այդպես է թվացել, որ դա շատ ճիշտ ֆորմատ է, որպեսզի դու արտիստը կամ երգիչը կամ դաշնակահարը, երաժիշտը միշտ կարողանա ունենալ հնարավորությունը ամենօրյա շփումը հանդիսատեսի հետ, բացի այդ, որ էներգիայի փոխանակում է, նաև ինչպես սպորտսմեններն են ասում, այդպես ֆորմայի մեջ են մնում, հա, ասենց կարողանում ես դու միշտ շատ ճիշտ եք ասում, միշտ պարտադրված ես լինում, շատ ճիշտ եք ասում, որովհետև ով ուզում ես ինչ գեր տաղանդով օշտված չլինես, այո, միևնույն է, եթե դու չզբաղվես ամեն օր նույն գործով, ընդհանրապես մեքենան կանգնեցրու մի քիչ փչանա, հասկանում եք, պետք է մասեր աշխատել, նույնն էլ այո, այսպես կարող է տանը լինես մի օր, ասես լավ, այսօր չեմ ուզում զբաղվել կամ չգիտեմ, եւ այ այսպես դու արդեն հարկադրված, բայց սիրով հարկադրված կարողանում ես քեզ ձերքերդ հոգիդ եւ միտքդ։ Ի վերջո Գայանե ջան, ես միշտ իմ գոհեկաներին ասում եմ, ով ենք մենք, մենք անգլերեն ասում են entertainer, մենք մարդիկ ենք, որոնք զվարճացնում են մարդկանց։ Այսինքն մենք ծառայում ենք մարդկանց, ամեն մեկս մեր ունակություններով, մեր տաղանդով, մեր իմացությամբ, հա, եւ ոչ թե հակառակը։ Ես շատ դեմ էի ժամանակին մի, դե ինքս ապրել եմ խորթային տարիներին, այն ժամանակ արվեստի մեջ մեկը մի հատ փոքրիկ ինչ-որ մի բան էր անում, ամբողջ կյանք մեդալներ էր ստանում մի բան անելու համար, ոչ, այդպես չի կարելի, դու ծնված ես զվարճացնելու համար, դու պետք է ծառայես քո հանդիսատեսին, գտնես քո հանդիսատեսին, ճաշակին ընկեր չկա, իհարկե, ամեն մարդ ես համարում եմ, ստեղծագործես եւ գտնես, այս պայն առաջարկում եմ դիտենք մի փոքր հատված ձեր հրաշալի ստեղծագործություններից, որից հետո զրուցենք, թե ինչ նորություններ կան առհասարակ եւ Սամվելի հետ կապված, արդյոք կա համագործակցություն եւ այլն, մնացեք մեզ հետ, հետաքրքիր զրույցը դեռ արջևում է։ Մենք վերադարձանք տաղավար, հրաշալի կատարում, ես իսկապես շատ եմ սիրում ձեր կատարումները եւ ոչ միայն ես, ամբողջ հայ ազգն է սիրում եւ այսպես պահանջում ենք ձեզնից, որպեսի հաճախակի եւ հետաքրքիր գաղափարներով մեզ այսպես թողնեք վայելենք լավ երաժշտությունը։ Ինչ նորություններ կան եւ արդյոք կա համագործակցություն Սամվելի հետ։
Սամվել հետ իհարկե։ Բացի այս համերկը։ Իհարկե, մեզ մոտ այս համերկը ոնց որ սկիզբն է։ Այսինքն մենք ուզում ենք տեսնենք, մենք կարող ենք մեծ ֆորմատով, դե տեսեք, մինչև 20 տարի ի վեր Յանիի նվագախմբի, այսինքն Յանիի ճանապարհով էր գնում։ Ես մտածում եմ, որ հիմա կա հնարավորություն այ մի քիչ ավելի պրոֆիլը փոխել, որպեսզի ավելի Սամվելի վրա շեշտադրումը լինի։ Եվ նման ձևով շատ շահեկան կլինի այդ նվագախումբը, այդ պրոդուկտը, հա։ Այնպես որ նոյեմբերի 3-ին դա առաջի փորձն է լինելու, և հանդիսատեսը, ի դեպ, կլինի մեր ամենամեծ դատավորը, այսինքն մենք կտեսնենք ինչպես ընդունեց հանդիսատեսը, որովհետև մեր հանդիսատեսը ես համարում եմ ամենա անաչառ, ամենա ծանր, լավ իմաստով ծանր, պահանջկոտ, պահանջկոտ, այո, ես շատ երկրներում եմ հանդես եկել բեմից, գիտեք, ամենա ծանրը քո հայրենակիցների հետ է, որովհետև չեն, եթե մի բանը լավ չէ, չեն ձևական, չեն ծափահարում, ես դա սիրում եմ, ես դա սիրում եմ, և կարծում եմ, որ լավ է անցնելու, և նոյեմբերի 3-ից հետո մենք արդեն կմտածենք, կմտածենք ինչպես շարունակենք այս ֆորմատը, և մի քիչ հյուրախաղեր անենք, տեսնենք, աստված կամենա, իհարկե Հայաստանում պարտադիր պետք է անենք, մի քիչ ավելի լավ ժամանակներ միգուցե կլինի, այլ ստեղծագործական պլաներ, ես նաև ֆիլմերի երաժշտությունից ես այսպես ասեմ մի անգամից, որ բոլոր հարցերին կպատասխանի, ես չեմ կարող չստեղծագործել, այսինքն ինձ պետք չէ արտաքին ինչ-որ ազդակներ, ինչ-որ լծակներ, որպեսզի ես պետք է նստեմ ստեղ, ոչ, ես չեմ կարող, այսինքն միշտ ստեղծագործում եմ, և փառք Աստծո մինչ օրս ժամանակ առ ժամանակ ռեժիսորներ, պրոդյուսերներ դիմում են այս կամ այն ֆիլմի համար, թատերական երաժշտության համար, եւ այլ եւ այլ։ Եվ ավարտել է ես վերջին աշխատանքներից հիմա այ ժամանակն է նշել, որ Լոս Անջելեսի մեր հանդիսատես կգնա, արդեն գնում է ֆիլմի պրեմիերան տեղի ունեցել, կոչվում է Սևազգեստ կանայք, Գորկի Ռակոսյանի ֆիլմն է, որի հետ մենք արդեն մի քանի տարի համագործակցում ենք, Հայաստանում արդեն անցավ պրեմիերան, ես այնտեղ եմ, ես գրել եմ ֆիլմի երաժշտությունը, և շատ եմ հպարտանում այդ աշխատանքով, որովհետև կատարեցի ամենակարևորը, գիտեք, ֆիլմի երաժշտությունը կոմպոզիտորի համար շատ յուրահատուկ աշխատանք է, աշխատաձև, աշխատատեսակ է, աշխատանքի ձև է, դու պահպանելով քո յուրահատկությունները կոմպոզիտորական, քո բոլոր տեսակի ուրեմն ոճը եւ այլն, դու պետք է նաև հաջողանաս ռեժիսորին և ուժեղացնես պատմությունը և չխանգարես դերասական խաղին, և դա բավականին, դա challenge է։ Ես կարծում եմ ֆիլմի երաժշտությունը նույն կերպարներից մեկն է։ Անպայման, անպայման, դա puzzle-ի պես բան է, որ այսինքն, քանի որ այստեղ բոլոր արվեստների այսպես quintessence-ա է կինոն, և պատկերը կա, և դերասական խաղը կա, և այսպես ձայներ կան, աղմուկներ, և այդ ամեն ինչը ծառայում է պատմությանը, հա, և երաժշտությունը մի մասն է, բայց սովորաբար կոմպոզիտորները շատ ամբիցիոզ ժողովուրդ են, իրենք սիրում են, որ հայ գրեմ երաժշտություն, որպես ես էլ, որ երիտասարդ տարիներից առաջին ֆիլմի փորձը այդպես եղավ, հիշում եմ, Վիգենի հետ Չալրանյանը արեցինք, կոչվում էր Տեր Ողորմյա, Կիրի Էլեյսոն, Տեր Ողորմյա, այդ ֆիլմի ես մի քանի բան ցույց տվեցի, և ամենա անդեմ, ուրեմն, լեյտմոտիվը ընտրեց, ես ապշած եմ, այնքան գեղեցիկ բաներ էի ցույց տալիս, այդտեղ ես հասկացա, որ այ շատ կարևոր, որովհետև հետո որ նայում էի պատկերի հետ, այն ժամանակ դեռ այդ կոմպյուտերները բաները նոր էին զարգանում, միայն կինոթատրոնում նոր տեսա այդ ամեն ինչը, ես երբ որ նայեցի, ես հասկացա իմաստը, որովհետև եթե ընտրվեր ավելի ցայտուն մեղեդիով
mi inch vor leitmotiv, խանգարելու էր դերասանական խաղին, խանգարելու էր պատմությանը, մարդիկ պարզապես լսելու էին երաժշտությունը։ Դրա համար ֆիլմի երաժշտությունը հենց հատուկ ֆիլմի երաժշտությունն է, նա չես կարող շփոթել։ Այո, եւ Գորի հետ, այ Գորի հետ ես շատ պարծենում եմ, որովհետեւ Գորը գիտեք ինչ շատ ավելի երիտասարդ է, ինձ ասում եմ մեծ եղբայր, ես իրան ասում եմ փոքր եղբայր, Գորը այդ աշխատանքի մեջ այդ ոչ որ մրճուն լինի, sense գալիս է, sense աշխատում գալիս է, հələ մի հատ sense փորձենք, sense փորձենք, մի հատ էս հələ էս հանենք, այն հանենք, չի փախչում աշխատանքից, եւ դա թույլ է տալիս իրոք տաշել, հասցնել կատարելության աշխատանքը, եւ դրա եւ արդյունքը եղավ sold out Հայաստանում, sold out էստեղ։ Այո, բավականին լավ արձագանքներ։ Ես շատ եմ ուրախանում, շատ եմ ուրախանում, որովհետեւ Կինո արվեստը այսօր ամենատարածված, ամենահանրամատչելի արվեստն է, եւ մենք բոլոր դրա բաղադրիչները ունենալով, մարդկային ռեսուրսը ունենալով, մենք պետք է մեր տեղը կամաց-կամաց բացանք։ Իհարկե դեռ ժամանակ, դեռ ճանապարհ ունենք անցնելու, ես հուսով եմ, որ հայկական պրոդյուսերական կինոն իհարկե դեռ ունի ունի բավականին հետաքրքիր եւ շատ լավ ճանապարհ։ Ես շնորհակալ եմ զրույցի համար, ես վստահ եմ, որ նոյեմբերի 3-ին ժամը 7:30 ամբասադոր շքեղ դահլիճում լինելու է այսպես երաժշտական հրավառություն, այնպես որ ովքեր որ դեռ չեն հասցրել գնել տոմսերը, մի քանի օր է մնացել, տոմսերը արդեն գրեթե սպառված են, բայց հնարավորություն դեռ կա, շտապեք գնեք տոմսերը, որովհետև աննախադեպ համերգ է տեղի ունենալու։ Վայելեք լավ երաժշտություն մայստրո Արմեն Մարտիրոսյանի գլխավորությամբ, Սամվել Երվինյանի 50 տարի ջութակետ խորագրով եւ իհարկե հրաշալի հյուրերով։ Տոմսերը ticketmiket.com ticketmiket.com, այո, այցելեք կամ զանգեք, արդեն մեզնից լավ գիտեք ինչպես տոմսերը գնել, ցանկությունը կարեւորը ցանկությունն է։ Շնորհակալ եմ ձեզ զրույցի համար, ձեզ մաղթում եմ ամենալավ նոբարին, սպասում եմ ձեզ միշտ իմ տաղավարում հետաքրքիր նորություններով եւ նաեւ սպասում եմ անհամբեր ձեր հետաքրքիր մենահամերգներին եւ հրաշալի ստեղծագործություններին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Եթերում տեսակետներ, կհանդիպենք։ Հորիզոն հեռուստաընկերությունը ներկայացնում է 50 տարի ջութակետ խորագրով աննախադեպ երաժշտական երեկո։ Նոյեմբերի 3-ին ժամը 7:30-ին Փասադենայի ամբասադոր դահլիճում մենք հնարավորություն կունենանք ամբողջնելու աշխարհը առաջ հայազգի ջութակահար Սամվել Երվինյանի հրաշալի կատարումները։ 20 տարի շարունակ նա հանդիսացել է հանրահայտ Յանի նվագախմբի մենակատարը, իսկ մենահամերգին նաև կմասնակցեն նվագախմբից ճանաչված երաժիշտներ։ Երաժշտական ղեկավար Արմեն Մարտիրոսյան, գլխավոր հովանավոր Epic Restaurant։ Տոմսերի համար այցելեք ticketmiket.com կամ զանգահարեք 818-265-0506։